Առավոտից մենք մի փոքր արտակարգ իրավիճակ ունենք, մի փոքր չէ, բավականին լուրջ արտակարգ իրավիճակ ունենք Սյունիքի մարզում։ Կառավարության նիստն սկսվել է արտակարգ լուրով, կապանում ողջի գետն աղտոտվել է։ Այդ պահին դեռ պարզ չէր, հետո բնապահպանության նախարարը հստակեցրեց, աղտոտողը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է։ Իհարկե գործարանի ու մեղավորությամբ։ Ըստ բնապահպանական և ընդերքի տեսչական մարմնի, այսօր վաղարավոտյան Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի արձվանիկի Պոչամբարի մետաղյա խողովակաշարի վթարի հետևանքով հոսքաջրերը լցվել են ողջի գետ։ Կապանից մի քանի կիլոմետրի վրա գտնվող արձվանիկի Պոչամբարը Զանգեզուրի կոմբինատի թափոնների համար է ստեղծվել, Հայաստանի ամենամեծ Պոչամբարն է, վնասվածը թափոնաջրերը Պոչամբար բերող խողովակն է, գետն այս պահին էլ դարչնագույն է, ասաց տեսչական մարմնի Սյունիքի տարածքային բաժնի ղեկավար Լևոն Պետրոսյանը։ Գետը եւ դանդաղ եւ ասենք ջրերը ստակավ են։ Պետրոսյանի տեղեկացմամբ վթարն առավոտյան 9-ին արդեն վերացված է եղել։ Վթարված խողովակն ասում է փոխարինել են պահեստայինով։ Կառավարության նիստում արտակարգ իրավիճակների նախարարը այս աղտոտման ժամկետների վերաբերյալ կասկածներ էր հայտնել։ Թաքուն են պահել, չեն ասել, չեն զգուշացրել, որ այսպեսի դեպք եղել։ Ով չի ասել։ Այսինքն այն տերերը, ով որ այդ բանն արել է։ Իրանք չեն ասել եւ արագ վերակառուցման աշխատանքներ են արել։ Գախնի պահելու վերաբերյալ ես չեմ կարող ասեմ, թե գախնի պահելը ինչ հասկացվում, բայց ամեն դեպքում, երբ որ մենք ահազանգը ստացել են, գնացել են մեր տեսուչները, այն ժամանակ, երբ որ գնացին, արդեն վթարը վերացված էր։ Այս վթարի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել կոմբինատը, ըստ որի խողովակի արտահոսքն աշխատակիցներն առավոտյան 5-ին են նկատել, վերացրել 30-ից 40 րոպեում։ Զանգեզուրի կոմբինատի կայուն զարգացման գծով տնօրենը Զանգեզուր TV-ին տված հարցազրույցում տարակուսում է, այս ինչ աղմուկ է։ Մի փոքր անհասկանալի է մնում այսօրվա խառնաշփոթը եւ այսքան մարդկանց ներկայությունը այստեղ տարբեր ինստիտուտներից։ Սա արտադրական վթար է, որը որ մեր ռիսկի գնահատման մեջ ներգրաված է եւ պատշաճ կերպով վերահսկվում է։ Ցավոք սրտի հնարավոր չի կանխարգելել ամբողջությամբ այսպիսի վթարները։ Հայկական բնապահպանական ճակատ քաղաքացիական նախաձեռնության անդամ Լևոն Գալստյանն ասում է, վերջին 7-8 տարում նման վթարներ 1 տասնյակից ավելի են եղել, կոմբինատը միշտ հաջողել է թաքցնել դրանք, հիմա չի ստացվել։ Եթե ես տեխնիկական առաջընթացը չունեմ, եւ մարտիկ չունեն այն հնարավորությունները սա նկարելու, լուսանկարելու եւ վիդեո նկարանում իրականացնելու, ես օրինակ համոզված եմ, որ հերթական անգամ այս ամեն ինչը կոչվելու էր եւ թաքցվելու էր։ Բնապահպանը հույս ունի, որ ողջի գետը ծանր մետաղներով աղտոտած կոմբինատը պատասխանատվություն կգրի։ Սա էկոլոգիական հանցագործություն է, այսինքն բնական միջավայրին հասցրել է այնպիսի վնաս, որը որ բերել է շատ լուրջ հետևանքների։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում կա հստակ հոդված։ Հոդվածի վերնագիրը դա էկոցիդն է։ Երբանից են հանքի թափոնաջրերը գետ լցվում, որքան է բնապահպանական վնասը, հարցին կպատասխանեն իրավապահներն ու տեսուչները։ Քրեական գործարայժմ չի հարուցվել։ Շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը նկատում է, վնասի փոխհատուցման չափերն են ծիծաղելի։ Են բանաձևերով հաշվարկներն իրականացվում, բայց քանի որ մենք կարծում ենք այդ թվերը ուղղակի ծիծաղելի թվերի մասն է խոսքը գնում, այդ ամբողջ օրենսդրությունը վերանայվելու է։ Աղտոտման տարածքում նմուշարումներ են կատարվել թե ջրից ու թե գետափից, դրանք այժմ ճանապարհին են դեպի Երևանյան լաբորատորիա։ Մոնիտորինգի կենտրոնում ողջի ջուրը պարբերաբար է ստուգվում եւ արդյունքն ամփոփող վատ է։ Զանգեզուրի երկրորդ ամենախոշոր գետը ողջին արդյունաբերական գոտու հետևանքով անպիտան է ոռոգման համար, այդտեղ ծկներ էլ չկան։